Մամ, ապաչի նոր կլոր խլոպյաներից ունենք։ Հա, դարակում ա դրած։ Մամ, Ասա, բալս։ կարա մազերս վարդագույն ներկեմ։ Իհարկե ոչ։ Լավ էլի, մամ, ինչի՞։ Որովհետև քո մազերի գույնը շատ սիրուն ա։ Լավ էլի։ Չէ։ Ուֆ, խե իմ կյանքը էսքան դաժան։ Նույնիսկ իրավունք չունեմ իմ սեփական մազերը ներկեմ։ Անբախտ եմ էլի։ Դաժան։ Բարև ձեզ։ Ծանոթացիր։ Քո քույրն ա, Արփին, ով փախել է սեփական հարսանիքից, որովհետև իր կամքին հակառակ ուզում էին ամուսնացնել 80 տարեկան գյուղապետի հետ։ Հիմա ո՞ւմ կյանքն ա դաժան։ Բայց ինքը կարա իրա մազերը ներկի։ Ավելի լավ ա նվնվալու տեղը Արփին քո շորերից տաս ու գաս օգնես իրար հետ խաչապուրի թխենք։ Դու ինձ չես թողնում մազերս ներկեմ, ես էլ քեզ չեմ օգնի։ Ես կօգնեմ, Ջուլիկ մորքուր։ Չէ, չէ, Մանեն կօգնի։ Չէ, չէ, Մանեն չի օգնի, Արփին կօգնի։ Արա, այս լիցքավորիչները լավ էլ որակով են։ Արժի մի հատ էլ պատվիրել, փոսում դնել։ Հələ սպասի։ 015 70 00 00։ Ա, ճիշտ է։ Ալո, բարև ձեզ։ Ներեցեք, ես ուզում էի մի հատ լիցքավորիչ պատվիրեի։ Հա, բայց նույնած 17։ Լավ, շնորհակալություն։ Հալ տրանք էս ինտերնետներն ինչ կա։ Ահա։ 5-ամյա չինացի երեխան շախմատի առաջնության ժամանակ հաղթել է աշխարհի չեմպիոն գրոսմայստեր Մանգուստ Կարլսենին։ Արա դե մեռա ասելով էլի, էսի բախտի խաղ ա, էս շախմատը սպորտ չի։ Ասենք ոնց կարա 5 տարեկան երեխեն աշխարհի չեմպիոնին 31 տարեկան տղուն կրի։ Ասենք խոսքի ուրիշ սպորտաձևում, խոսքի օրինակ բոքսում, այդպես բան չի կարա լինի։ Օրինակ ոնց կարա 5 տարեկան երեխեն Արտուր Աբրահամին կրի։ Այդ երեխեն որ Արտուրին տենա, կտակը։ Արագացրու, շուտ արա, давай, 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 быстро. Давай։ Да я не об этом, Самсон. Ինչ ա եղել։ Տաքսիով եմ եկել, տաքսիստը սպասում ա, փողը պիտի վճարեմ։ Շուտ արա, давай, деньги давай, սպասում ա, արագացրու, արագացրու։ Ահա, հասկացա, ինչքան ա պետք։ 4000 դոլար։ Ա, սպասի։ Հələ մի րոպե, ինչ 4000 դոլար, աղջի։ Չաշխատեց տակտիկաս, не прокатило։ Ասեցի արագ-արագ խառնված ասեմ, չֆիքսի ինչ եմ ասում ու միանգամից փողը տա։ Ասեմ ինչ 4000 դոլար։ Я пошутила, дурачок. Прикол էր։ Ուղղակի, Волчонок, ուզում էի տրամադրությունդ բարձրացնեմ։ Աչել, աչել, շաքարս բարձրացավ։ Բայց մի վախեցի, Սամսոն, ոնց կարա տաքսին 4000 դոլար լինի։ Կարա, ոնց չի կարա։ Հիմիկվա տարիֆները այնպես է բարձրացել, որ ավելի լավ է վերտալյոտով գնաս կենտրոն, քան տաքսիով։ Բա որտեղից կարելի է 4000 դոլար ճարել։ Սամսոն, ինչ։ Էս մոռացել ես գիրք կարդալու ձևը։ Չէ, Մանե, սենց էֆեկտիվ է։ Երբ էս դիրքով ես գիրք կարդում, քո ուղեղը ավելի շատ արյուն է ստանում ու սկսում ես ավելի շուտ ընկալել գիրքը։ Բարև ձեզ։ Սամսոն, ինչ ծանոթացի, Արփինեն ա։ Բարև ձեզ։ Րոպեում 120 զարկ։ Սիրտս արագ ա խփում։ Հաստատ սիրահարվեցի։ Մանե, մի հատ կօգնես ելնեմ։ Չէ, տենց քո ուղեղը ավելի լավ ա, չի աշխատում։ Դե տեսնեմ առանց իմ օգնության ոնց ես նստելու։ Ես կօգնեմ։ Շնորհակալություն, ես Սամսոնիչն եմ։ Իսկ ինչու եք հարսանեկան զգեստով։ որովհետև իրա հարսանիքից ա փախել։ Հա, ի դեպ, Սամսոնիչ, Արփինեն իմ քույրն ա։ Ո՞նց, իմ քույրն էլ ա։ Չէ, մայրական կողմից ա իմ քուրը։ Դզեց, լավ պրծանք։